Ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ երիտասարդության մշտական հանձնաժողովում վիճել են հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամի Թափուր տեղի համար Հայաստան խմբակցության առաջադրած Ռուբիկ Հակոբյանն ու քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Սիսակ Գաբրիելյանը։ Նիկոլ Փաշինյանը վարակվել է կորոնավիրուսով, նա կաշխատի հեռավար։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը Ֆրանսիայի դեսպանի հետ քննարկել է մարդու իրավունքներին առնչվող հարցեր։ Թեհրանում հանդիպել են Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը եւ Իրանի պաշտպանության եւ զինված ուժերի աջակցության նախարար Մուհամեդ Դրզա Գարայ Աշտյանին։ Առաջին ԵՄ-ը հերքել է 2020 թվականին Արթուր Վանեցյանի եւ նրա ընտանիքի անդամների մասին հրապարակած տեղեկությունը, հայտարարել է հայրենիք կուսակցության մամուլի խոսնակ Սոս Հակոբյանը։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 1931 նոր դեպք, վարակվածների թիվը հասել է 350662-ի, մահացել է 1 մարդ, մահերի թիվը 8033 է, մեկորում առողջացել է 147 մարդ, առողջացածների թիվը 334696 է։ Աշխարհում հաստատվել է կորոնավիրուսով վարակման մոտ 359 միլիոն դեպք, մահացել է 5.6 միլիոնից ավելի մարդ, առողջացածների թիվն անցել է 284 միլիոնը։